Յուրաքանչյուր ուրբաթ ճիշտ ժամանակին սոցիալական ու հասարակությանը հետաքրքրող հետաքրքիր հարցերը քննարկում ենք մենք Այլիտա Չիլինգարյանը եւ Մհեր Խաչատրյանը։ Մենք ներկայացնում ենք թեմայի շուրջ բոլոր մոտեցումները եւ պարզում կողմերի տեսակետները։ 4 ամիս առաջ ստեղծվեց պարեկային ծառայությունը, 700 պարեկներ դուրս եկան Երևանյան փողոցներ հասարակական կարգը պահպանելու համար, բայց անցած շաբաթը իսկական փորձություն էր ծառայության համար։ Այո, տեղի ունեցան խոշոր ավտովթարներ ալկոհոլ օգտագործած վարորդների մասնակցությամբ, ինչպես նաև ցավոք սրտի մահվան ելքով վրայերթներ։ Ի վերջո, ինչ է պետք անել, որպեսզի հայաստանցի վարորդներն ու հետիոտները զգոնանան։ Պարեկները չկարողացան զգոնացնել վարորդներին եւ նաև հետիոտներին։ Պարեկը լուսավոր չի։ Լուսավոր չի, համաձայն եմ, բայց պետք է կարգավորի խաչմերուկներում առավելևս պիկ ժամերին։ Մեր քաղաքացիներին թվում է, թե հասարակությանը, թե պարեկը հենց կանգնեց այնտեղ կախարդական փայտիկով, միանգամից փողոցները պիտի դատարկվի։ Խնդիրը դրված է ոչ թե ուղակի գիտելիքով լցնել մարդուն, այլ տալ այն գիտելիքը, որը դառնում է հմտություն փողոցում։ Արդյոք 5 ամսում հնարավոր է այս բոլոր ասպեկտները լավ սովորել։ Քաղաքացին տուգանվելու մատերիալ չի ու այդ քաղաքականությամբ չպետք է առաջնորդվի։ Ես իսկապես համաձայնեցի։ Ինչպես է աշխատում պարեկային ծառայությունը եւ ինչ կարծիք ունեն դրա մասին վարորդները։ Դիտենք տեսանյութն ու անցնենք քննարկմանը։ Երեսունյոթ 646 դուրս բերեք մեքենան։ Կխնդրեմ ձեզ զանգարեք իրան, որպեսզի շտապ մոտենա մեքենային, մեքենա կայանված է սխալ հատվածում երթևեկելի գոհ։ 32-030 աջ մասում կանգնեք։ Բավականին հանդիպում ենք եւ ծխախոտը, որը որ ղեկին արգելված է, անթույլատրելի է, եւ հեռախոսը, եւ մանկահասակ երեխաներին, եւ ամրագոտին, մեր վարորդների մեծ մասը ամրագոտի ամրակապված չի վարում մեքենան։ Ամենամեղմ խախտումը, որ կարելի է նկատել անընդհատ, որ վարորդները առանց թարթիչի հատվածներով անցնում են, երթևեկելի մաս են մուտք գործում։ Անտեղյակ են, գայշտիկներն ավելի լավ են կարգավորում։ Նման վարորդներ շատ են, որ մեքենան վարում են առանց վարորդական վկայականի, լինելով նաև զրկված վարորդականից։ Հիմնականում կոպիտ խախտումներն է, որը հնարավոր չի չարձանագրել, որովհետև եթե անտեսես, աչք փակես, ինչի համար է բա մեր ծառայությունը, վարորդներին սթափեցնելու, որը որ մեզ մոտ ստացվել է։ Ես կարայի ասեի լավը։ Հարգելի քաղաքացիներ, օգտվեք հետիոտնային անցումներից։ Պարեկային ծառայությանը շատ օգնում է մեր համակարգչային տեխնիկական հագեցվածությունը մեքենաների։ Օրինակի համար պլանշետ համակարգչով կարողանում ենք տեսնել ճանապարհով ընթացող մեքենաների այդ համարնիշերը, ծրագիրը ֆիքսում է եւ մեքենայի սեփականատերը ունի վարորդական իրավունք զրկված է, թե անվավեր է կոնկրետ։ Եվ ցույց է տալիս ինչպես նաև գործող կամ չգործող ապա պայմանագրերը, տեղզնման կտրոնները, անցած է թե չէ, եւ ինչու ոչ նաև ցույց է տալիս մեքենայի սեփականատերը գտնվում է հետախուզման մեջ, թե ոչ։ Իրանք ավելի շուտ են արձագանքում, օրինակ վթարներին, եթե միտեղ վթար լինում, իրանք ավելի շուտ են գալիս այդ վթարի վայր ու աշխատում են ավելի արագ ազատել ճանապարհը։ Դա ամենամեծ պլյուսն է։ Զենք կիրառելու իրավունք ունենք եւ գործադրելու ոստիկանության 32 եւ 33 հոդվածների համաձայն եւ իմ կարծիքով դա առաջնահերթ անում են ոստիկանության ծառայողները քաղաքացիներին վտանգավոր հարձակումներից կամ նման բաներից հետ պահելու համար։ Դե չէ, ժամանակներ ուրիշ է, հիմա լավ փոխվել է, ստա կարգերը մի քիչ ուրիշ է։ Այսօր մեր տաղավարի հյուրերն են Արա Ֆիդանյան, ՀՀ ոստիկանության պետի առաջին տեղակալ, Քրիստինե Գրիգորյան, արդարադատության նախարարի առաջին տեղակալ, Արթուր Ումրշատյան, ՀՀ ոստիկանության պարեկային ծառայության պետ, Անդրանիկ Հովհաննիսյան, Հայաստանի Հանրապետության քաղաքացի վարորդ, Արտակ Խաչատրյան, փաստաբան, վարորդների իրավունքների պաշտպան եւ Դանիել Յոհաննիսյան, իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ ղեկավար։ Բարև ձեզ հարգելի հյուրեր, պարոն Ումրշատյան, հաղորդումը սկսենք ձեզ հետ քննարկումից, երբ որ ստեղծվեց պարեկային ծառայությունը,
Մարդիկ սպասում էին, որ ճանապարհներին կլինի հանգստություն, վարորդները ավելի կզգոնանան։ Այս պահին մենք կարող ենք ինֆոգրաֆիկայի միջոցով տեսնել վերջին 3 տարիների վիճակագրությունը եւ հաղորդավարները եւ մենք հյուրերը տաղավարի կարող են նկատել, որ անցած տարվա համեմատ այնուամենայնիվ պատահարների թիվը աճել է։ Եկեք հասկանանք ինչ տեղի ունեցավ։ Այնուամենայնիվ բարեկները չկարողացան զգոնացնել վարորդներին եւ նաեւ հետիոտներին։ Նախ սկսեմ նրանից, որ մենք բնականաբար ոնց որ դուք, ոնց որ մեր հասարակությունը, մենք վերլուծություններ ունենք եւ մենք էլ ենք կոնկրետ ժամանակային հատվածով վերլուծություն անում։ Եթե համեմատականության մեջ դնենք անցած տարվա ունեցած օրինակ ճանապարհատրանսպորտային վթարները եւ այս տարվա նույն ժամանակաշրջանի բարեկային ծառայության այստեղ կան պատճառներ, որտեղ անցած տարի նույն ժամանակահատվածում COVID-ի սահմանափակումների հետ կապված կոնկրետ ժամանցի վայրեր, դպրոցներ, բուհական հաստատություններ, որոնք հիմնական ճանապարհներին հագեցվածությունը մեքենաների ապահովող կառույցներն են եւ կարող եմ ասել, որ հիմնական պատճառը դա է, որտեղ մենք էլ ունենք վերլուծություն։ Եթե համեմատության մեջ դնենք մեր ժամանակահատվածը, ընթացիկ ժամանակահատվածում մենք եւ արձանագրությունների մասով, եւ ծառայության հագեցվածության մասով, եւ հատուկ պահպանվող տարածք մեքենաները տեղափոխելու եւ ոչ սթափ վարորդների նկատմամբ վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրությունների մասով երրակի քառակի անգամ ավելի բարձր է մեր ցուցանիշը։ Մենք էլ ենք ժամանակ կարող եմ ձեզ հակադարձել եւ ասել, որ անցած տարի այս ժամանակահատվածում մեր մոտ նաեւ լարված իրավիճակ էր ճանապարհներին, որովհետեւ պատերազմական դրության մեջ էինք։ Եվ հենց այդ պատճառով էլ շատ վարորդներ պարզապես օգնություն էին արագ հասցնում որևէ մեկին ստիպված լինելով խախտումներ անել։ Այսինքն մյուս կողմից էլ ունենք այս դրությունը, բայց միևնույնն է աճել են թվերը պատահարների եւ խախտումների։ Թույլ տվեք չհամաձայնեմ, նույն ժամանակահատվածի հետ համեմատելը ճիշտ չի, որտեվ հայտնի պատճառներով նույն ժամանակահատվածում մեր հասարակությունը ժամանցի վայրեր չէր այցելում, ոգելից խմիչք չէր օգտագործում եւ դնել զուտ համեմատական մենք անում ենք վերլուծությունները ու ձեզ կարող եմ նաեւ ասել որ նույն ժամանակահատվածի հետ կապված Հայաստանի Հանրապետությունում նաեւ Երևան քաղաքում տրանսպորտային միջոցների ավելի շատ քանակություն է այս պահին շահագործում, քան անցած տարի եւ դա ունի իր պատճառները։ Ես չեմ ասում որ կոնկրետ մենք այդ ուղղությամբ չենք մտածում եւ աշխատանքներ չենք տանում, բնականաբար դա այդպես չէ։ Այսպես ամփոփ ենք, հա, չհաշված COVID-ի ժամանակ եղած մեր երթևեկությունը։ Ընդհանուր այս պայն դրական է դինամիկան վթարների եւ վրաերթերի առումով, թե բացասական բարեկային ծառայության մուտք գործելուց հետո։ Եթե կարճ ասենք, այո թե ոչ։ Այո, դրական է, այսինքն ավելի քչացել են։ Այո։ Պարոն Հովհաննիսյան, մեզ այդ նախնական զրույցում նաև դուք նշեցիք, որ բարեկային ծառայության աշխատակիցները երբեմն ընտրովի, այսպես ասած, մոտեցում են ցուցաբերում եւ որոշ կոպիտ խախտումներ չեն արձանագրում, որոշներ արձանագրում են։ Նախ ինչ հիմնավորումներ ունեք այդպիսի բան պնդելու եւ ըստ ինչու է այդպես, եթե դա այդպես է։ Հիմնավորումը միանշանակին վրա հենց բերեմ օրինակը, երբ որ ամրագոտին գցած չէր, այսպես ասած, ինձ տեսնելով ոչ մի արձագանք չկա այդ ամեն ինչին։ Ճիշտ է, հիմնականում ես ամրագոտի չեմ օգտագործում զուտ առողջական խնդիրներից ելնելով, բայց համենայն դեպս կարելի է դրա մասին ասել ինչու չեք օգտագործում։ Այդ դեպքում եթե ինչ չեն զգուշացնում, հնարավոր է որ մյուսներին էլ չեն զգուշացնում, քանի որ այդ ամրագոտին մենք շատ պարզ գիտենք, որ կյանքեր են փրկում։ Միանշանակ։ Երևի այդքանով եզրափակենք այդ թեման, անցնենք ընդհանուր փողոցների խցանումների հետ կապված, որը որ քաոս է տիրում քաղաքում։ Քաոս է տիրում բարեկային ծառայության աշխատակիցների պատճառով, թե պարզապես որովհետև վարորդները ճիշտ չեն վարում եւ օրինակ միմյանց զիջելու սովորություն չունեն։ Նրանք քանի որ պետք է կարգավորեն, չէ՞։ Այս վերջին համացանցի տեսահոլովակներից ինչ որ ծաղրանքի առարկա են դարձել։ Ինձ թվում է ոչ։ Ինձ թվում է ոչ, որովհետև բարեկային ծառայության աշխատողը հազար ներողություն պարոն Մուրշադյան, բայց բարեկա լուսավոր չի։ Պետք չի բարեկի համաձայն եմ, բայց պետք է կարգավորի խաչմերուկներում առավելևս պիկ ժամերին։ Ես կարամ օրինակ բերեմ հենց Պուշկին Եկմալյան խաչմերուկը, որտեղ շատ ծանրաբեռնված փողոց է, միակողմանի, երբ որ աղբատար մեքենան գալիս է, այնտեղ կես ժամ, մի ժամ կարող ես դուք անգնել խցանման մեջ։ Ու այդտեղ ոչ մի բարեկային ծառայող չեք տեսնում։ Տեսեք, որոշակի բացառիկ դեպքերում բարեկային ծառայողները իհարկե պետք է կարգավորեն երթևեկությունը։ Եթե լուսավոր օրինակ չի աշխատում կամ ինչ որ չգիտեմ, վթար է եղել կամ նման մի իրավիճակ է, բայց ամեն դեպքում մենք որպես հասարակություն
չպետք է խցանումները կապենք առհասարակ ոստիկանության աշխատանքի հետ։ Սա առանձին քննարկման առարկա է, որտեղ ինձ թվում է, որ դիմացի կողմ պետք է լինեին ոչ թե ոստիկանության ներկայացուցիչները, այլ նույնիսկ քաղաքապետարանի ներկայացուցիչները։ Տեսեք, խնդիրը հետևյալն է, շատերը ասում են, որ խցանումները մի քանի անգամ կրկնապատկվում են, որովհետև պարեկները ճիշտ չեն աշխատում։ Այսինքն լուսավորները ճիշտ չեն աշխատում։ Մեր քաղաքում կա քաղաքային ինֆրաստրուկտուրայի պակաս։ Մեր քաղաքում ի վերջո կա փողոց եւ փողոցի թողունակություն։ Պարեկ բեր, լուսավոր բեր, ինչ ուզում ես բեր, այդ փողոցի թողունակությունը այդքան է։ Վերջի պարեկայինները պետք է աշխատեն որպես կարգավորող մարմիններ նաև խաչմերուկներ, որովհետև մենք 6-ից հետո գրեթե յուրաքանչյուր խաչմերուկում կարող ենք տեսնել պարեկային ծառայություն։ Ես շնորհակալություն եմ հայտնում կոնկրետ թեմային անդրադառնալու համար, նախ փորձեմ այդ ծաղրանքի առարկա եւ այլն, ես դες մի բան ասեմ, պարեկային ծառայողները, չէ, մի րոպե էլի ես վերջացնեմ, ես չեմ ընդհատել։ Պարեկային ծառայողը երբեք ծաղրանքի առարկա չի դարձել ու ես վստահաբար ձեզ ասում եմ, որ չի էլ դառնալու, որտեղ մեր հասարակության հիմնական մասը իր առօրյա կենսակերպի մեջ պարեկային ծառայության ներկայությունը զգում է եւ դա շատ կարեւոր է։ Իսկ ինչ վերաբերվում է խաչմերուկներին եւ փողոցների թողունակությանը եւ առհասարակ երթևեկության կառավարմանը, ես կարող եմ այսպես ասել, մենք ի տարբերություն օրինակ ճանապարհային ոստիկանության ժամանակահատվածի մենք այդ վերլուծությունն էլ ունենք, մենք կարգավորում ենք համարյա կրկնակի անգամ ավելի խաչմերուկներ եւ կփաստեք, որ օրինակներ կարող են բերել, որ խաչմերուկներ կային, որ ճանապարհային ոստիկանության ժամանակ ներկայություն ընդհանրապես չի եղել, բայց պարեկային ծառայության գործարկումից հետո մենք այդ խաչմերուկները կարգավորում ենք, բայց խաչմերուկ կարգավորելը դա այնպես չի, որ պարեկի ներկայությունը պիտի բերի նրան, որ օրինակ խաչմերուկին մոտիկ վտար չլինի ու դրանից կախված հոսքը չկանգնի։ Այսինքն էլի ամեն ինչ կախված է վթարների հետ եւ կախված է կառավարելիության հստակեցման հետ։ Այսինքն պարեկը կանգնի, պարեկը անի, պարեկը չանի։ Մեր քաղաքացիներին թվում է հասարակությանը, թե պարեկը հենց կանգնեց այնտեղ կախարդական փայտիկով միանգամից փողոցները պիտի դատարկվի։ Եվ մի բան էլ ավելացնեմ, որ ես համաձայն եմ, իհարկե նոր ծառայություն է գործարկվել եւ պահանջը շատ է, հասարակությունը միանգամից ուզում է, չգիտեմ, կտրուկ փոփոխություններ տեսնի եւ վստահեցնում եմ, որ այդ ուղղությամբ ոստիկանությունում աշխատանքներ տարվում են եւ այդ ուղղությամբ մենք վերլուծություններ էլ ունենք եւ մենք ժամանակի ընթացքում ինձ թվում է կախարդական փայտիկով չէ, բայց պարոն Մուրշատյան, եղան դեպքեր, երբ X խաչմերուկում մինչև պարեկի հայտնվելը լուսավորով ամեն ինչ նորմալ էր, բնականon էր, թե նույնիսկ խցանումները, բայց այդտեղ հայտնվեց պարեկը եւ կրկնակի եռագի փչացավ երթևեկություն։ Այդպիսի դեպքեր չեն եղել են։ Այստեղ թույլ տվեք ես պատասխանեմ, նախ սկսեմ ձեր հարցից, հետո անդրադառնամ նախկինում արծարծված հարցերին։ Ձեր բերած օրինակը ընդամենը 1-2 օրվա օրինակ է։ Այսինքն առաջին օրերն էր, երբ պարեկային ծառայությունը դեռևս անփորձ էր եւ անընդհատ 3-4 ամիս շարունակ կրկնել, որ 2 օր ընդամենը եղել են խնդիրներ, կներեք, բայց տեղին չեմ համարում։ Ներկայումս իրավիճակը լիովին այլ է։ Ճանապարհների հագեցվածությանը եւ երթևեկության առումով ընդհանուր եթե խոսում ենք, տեղեկացված եք, որքան մեքենա է վերջին 2-3 տարում ներմուծվել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ինչ է կարծում, նույն ձեր հիշատակած խաչմերուկը, որտեղ ժամանակին ընդամենը միակողմանի ճանապարհ է, որտեղ ընդամենը 1 մեքենա կարող է անցնել։ Այդ հոսքի արդյունքում որևէ փոփոխություն չէր լինելու։ Մենք դիտարկում ենք, որ նույն ճանապարհների այդ նույն նեղ ճանապարհներին, փողոցներին, որտեղ ժամանակին միջինացված տարբերակով կար X թվով մեքենաներ, այսօր ունենք X-ի քառակուսի մեքենաներ, նույնն էր լինելու իրավիճակը, իհարկե ոչ։ Պետք է գլոբալ առումով նայել։ Պետք է գլոբալ տեսանկյունով նայել եւ ես հասկանում եմ, որ Ճոն թերանում էր իր աշխատանքի մեջ, որովհետեւ մանավանդ վերջի շրջանում մեքենա ներմուծումները կասեցված են, այսինքն այն հոսքը կասեցված են մասնակի։ Չէ, կներեք նախ Ճոն չէր թերանում իր աշխատանքում։ Ես պարոն Մուրշատյանի ասացից մեքենայի ներհոսքել կասեցված չէ։ Բան հասկացա, երբ որ Ճոն խաչմերուկներում չկար այն ժամանակ, հիմա կա պարեկային ծառայողը։ Այսինքն այն ժամանակ Ճոն չէր աշխատում, խաչմերուկում չէր լինում, թերանում էր, թե ինչի արդյունք է դա։ Նախ Երևան քաղաքում շատ ուժեղ ավելացել է միաժամանակ արտաքին ծառայություն իրականացնող ոստիկանների քանակը։ Ընդ որում, եթե նախկինում
գումարային լինելով ավելի քիչ, այդ ավելի քիչի մի մասը պատասխանատու էր միայն երթևեկության հետ կապված հարցերին, այսինքն ճանապարհային ոստիկանությունները, մի մասը բարեկապահակակետային ծառայություններ, որը մնացածն էր ապահովում եւ չէր զբաղվում երթևեկության անվտանգությամբ, բայց գումարային իրենք ավելի քիչ էին փողոցում միաժամանակ գտնվում, քան հիմա բարեկներ են, որը միանգամից ասեմ, որ գումարային ոստիկանների թիվը այս փոփոխության արդյունքում պակասել է, բայց դա առանձին քննարկման առարկա է։ Տեսեք, հիմա մենք խոսում ենք, չգիտեմ, ինչ որ Միխայել Պուշկինի փողոցի մասին։ Եվ նորից խոսում ենք քաղաքապետարանի խնդրի մասին, քաղաքապետարանի աղբատար մեքենան գալիս է ինչ որ պիկ ժամի այդտեղ կես ժամ կանգնում է։ Ինչ անի բարեկը, եթե դա փողոցա, որտեղ մի ավտոկար անցնի։ Գաս սկսի ավտոներին այդ աղբատարի վրայով անցկացնել, բարեկները շատ ավելի լայն աշխատանք են անում եւ շատ ավելի լուրջ աշխատանք են անում, քան մեղմ ասած, հա, քան թե ճանապարհային ոստիկանները եւ այդտեղ չգիտեմ, օրինակ առանձին հիշատակման արժանի փաստ է, թե քանի հետախուզվող հանցագործ են բարեկները բռնել։ Ամբողջ աշխարհի փորձը նաև ցույց է տալիս, որ արտաքին ծառայությունը զարգացած երթևեկության եւ ինֆրաստրուկտուրա ունեցող եւ վարորդական բարձր մշակույթ ունեցող երկրներում, դա ընդհանրապես սվետաֆորներով, խելացի սվետաֆորներն են, խելացի քաղաքներն են, որոնք ահագին հարցեր են լուծում եւ նաև քաղաքաշինական հարցերն են լուծում։ Այստեղ կուզենայինք խոսել ավելի շատ, եկեք տեսնենք բարեկային ծառայության էֆեկտիվությունը առավել եւ քաղաքային, այո, եւ ճանապարհային երթևեկության կանոնների կարգավորման տեսակետից, բայց նաեւ իրականում մենք խոսում ենք այն թեմաների մասին, որը շատ մտահոգում է քաղաքացիներին։ Այո, եւ ես հենց դա ուզում ասել, մենք իսկապես շատ խորացանք հենց միայն խցանումների թեմայով, բայց այստեղ խոսքը նաեւ վրաերթների եւ ավտոպատահարների մասին է, որը ինչպես նշեցիք, որ ընդհանրապես պետք չէ կապել բարեկների հետ, բայց մյուս կողմից իսկ եթե օրինազանց վարորդները վերջին շրջանում օրինակ շատանում են կամ շատանում են դեպքերը վրաերթների մահվան ելքով, ում հետ կապենք եւ ումից այսպես ասած պահանջենք, որպեսզի հատկապես որ կարգավորվի։ Հատկապես որ խախտումները իսկապես որոնք տեսնում ենք ու ինչու մենք նշեցինք անցած շաբաթվա մասին, որովհետեւ առանց համարանիշների երթևեկող անչափահաս։ Սա մտահոգիչ է, որ որևէ մեկը իրեն թույլ է տալիս նման տեսակի խախտումներ անել, հա։ Տպավորություն է, որ վարորդները զգոնացած չեն։ Առաջինը, երբ խոսում ենք ՃՏՊ-ների մասին, վերջին դեպքերը, որոնք որ տեղի ունեցան, ցավալի դեպքերը, ինչ էր տեղի ունեցել, հստակ տվյալ հատվածում անհրաժեշտ էր լուսավորություն, անհրաժեշտ էր որպեսզի ճանապարհը, որը որ կառուցվում էր, ոչ թե զիգզագաձև լինի, այլ հնարավորինս ուղիղ լինի։ Երևանի մասին։ Դուք խոսում եք Գյումրու ճանապարհի երբ դուք ասում եք անչափահասը, որ վնասել էր մի շարք մեքենաներ, իսկ ով էր կանգնեցրել այդ մեքենան, իհարկե բարեկային ծառայությունը։ Սա ընդունում ենք, մենք խոսում ենք զգոնության ալկոհոլ օգտագործած վիճակում։ Թվերը կարծում եմ պարոն Մշատյան առավել հստակ կներկայացնի նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Այս տարի, եթե չեմ սխալվում, 1610 անձի նկատմամբ կազմվել է վարչական արձանագրություն այն բանի համար, որ նա ալկոհոլ օգտագործած վիճակում է եղել ղեկին, նախորդ տարի նույն ժամանակահատվածի համեմատ 350։ Հետևաբար ամբողջ այդ պատասխանատվությունը իսկ մենք ուր մնաց մենք հասկացանք որ նախորդ տարին եղել է այսպես եթե այսպես կարելի ասել սպეციფիկ է հիմա դուք սկզբում ասում եք համեմատականը տեղին չէ եւ հիմա նույնը ասում ենք ընդունեցինք սակայն այդ առումով ընդհանրապես փոփ տարբերությունը ՃՏՊ-ների եթե մենք համեմատում ենք նախորդ տարվա համեմատ աճել է բայց ոչ այնքան որքան որ նույն արձանագրությունների թվականակը Այսինքն զուգահեռ համեմատության առումով դրանք լիովին տարբեր հարթությունների վրա են։ Մենք պետք է կրկնում եմ գլոբալ կոմպլեքս լուծումներ տանք հարցերին։ Բացառապես ինչ իրավունք ունի, այո, անչափահասը նստել ղեկին, ծնողները տեղյակ չէին։ Զուտ վարորդի հետիոտնի զգացողությունը, երբ նա տեսնում է բարեկային ծառայության աշխատակցին։ Այսինքն այդպիսի պետք է լինի մի քիչ լարվածություն, այսինքն լարվածությունը օրենքի, այո, պաշտպանն է, մեր կողքով անցնում, եւ մենք պետք է այո մի քիչ զգոնանանք, մենք պետք է վարելիս մտածենք, որ կարող է բարեկը անցնել մեր կողքով եւ տեսնել, որ մենք նույնիսկ փոքրիկ խախտում անում ենք, ունենք այդ զգոնությունը, թե ոչ։ Երեք կարևոր, երևի 4 կոմպոնենտ է, որից մեկն է իրականացվում այդ վերահսկողությունը ողքելուց խմիչք օգտագործելու նկատմամբ, այն 3 կոմպոնենտը իրականում անտեսվում է, ուրեմն ամրագոտի, հետիոտն ու վթարների նվազեցմանը ուղղված գործողություններ։ Հիմա ամրագոտու համար նայեք տուգանք, հա, ամրագոտու օրենքի պատմությունը Հայաստանի պատմությունից երևի ավելի հին է, անընդհատ փոփոխվել երկար
ճանապարհ անցել, բայց ամրագոտու տուգան գրելով այդ պատմությունը դրանով չի լուծվում ու չի ամրագոտին ավարտվում։ վթարներից խուսափելու համար եւ մեկնայի մեջ չէ վրա երթերի դեպքում ինչ պետք է արվի, որ չի արվում։ Կարգապահության առումով նա։ Այ ասում եք բարեկային ոստիկան տեսնում են, բարեկային ծառայող, չեն զգոնանում։ Այ նույն ամրագոտին ընկերն էլ ասեց ժամանակաշրջանը Հայաստանում եղել է, կանգնում եք լուսացույցի տակ հաշվում եք, ենթադրենք 20 մեքենա է կանգնած, 20-ից 18-ը ամրագոտ են վարորդները կապել։ Հիմա գնացեք կանգնեք, հասարակ ստատիստիկա էլի, թվերի հետևից մենք ենք։ Ցանկացած խաշմերուկում կանգնեք, հաշվեք քանեսնեն ամրագոտի կապը։ Իսկ դուք առաջարկում եք ավելի խստացնելու ինչ անել, տուգանքը մեծացնել, թե ուրիշ պատասխանատվության ենթարկել ամրագոտի։ Այդ տուգանքը որպես ահագի դեր չօգտագործեն, օրինակի համար։ Իրականում որ վերահսկողության մասին խոսեց հարգելի գործընկերս, ես միանշանակ համաձայն եմ, որ մեր նման երկրներում մենք պետք է մեր քաղաքականությունները պիտի թիրախավորենք կանխարգելումը, եւ այս առումով կարծում եմ կհամաձայնեն բոլորը, որ բարեկային ծառայության Եթե ամբողջ 90% ուղղված լիներ կանխարգելմանը, 10%-ը վերահսկողությանը։ Դե հիմա տեսեք, դուք այս քննարկման ընթացքում ոչ միայն դուք, բայց նաեւ իրարամերժ մտքեր հնչեցին։ Մեկ մի կես նաեւ օրինակներ հարգելի գործընկերոջ կողմից բերվեց առայն, որ կանգնեցրել են, բայց իրեն նկատողություն չեն արել, այսինքն շարունակություն չեն տվել, բայց նաև համաձայնում ենք նրա հետ, որ կանխարգելիչ միջոցառումների տրամաբանության մեջ նույն զգուշացումները, նույն չգիտեմ տուգանքները եւ այլն պետք է լինեն, բայց պիտի նաև արձանագրենք, ես ուզում եմ մենք չկենտրոնանանք միայն, շատ կարևոր թեմա է, բայց չկենտրոնանանք ու բարեկայինը չկապենք միայն խցանումների հետ, որովհետեւ մենք պիտի նայենք գնահատական տամ, էլի բարեկայինի համար։ Կներեք, ես միտքս ավարտեմ, Նախկինի համեմատ արդյունավետությունը նկատելի է ու ակնհայտ նկատելի է, դրա մասին խոսք չկա։ Բայց նախկինը ինչ պարտավորություն որ չի կատարել, կանխարգելման ու անվտանգության ուղղված միջոցառումների նույնը չի կատարում բարեկային ոստիկանությունը։ Մնացած առումով չգիտեմ, կրկնակի կամ եռակի որակական առումով աճելը։ Տեսեք, շնորհակալություն այս արձանագրումների համար, ես հենց ինքս էլ ուզում էի գայի կանխարգելման։ Ի սկզբանե այս նոր ծառայության ներդրման փիլիսոփայությունը իր կանխարգելիչ բնույթն էր։ Իր ամենաակտիվ ներկայության զգացողությամբ, որը կանխարգելման արտաքին ծառայության իդեալական ու ամբողջ աշխարհում աշխատող ձև է։ Մենք կարող ենք հստակ արձանագրել, որ այս պահի դրությամբ բարեկային ծառայությունը, եթե համեմատենք նախորդի ուրիշ բան չունենք համեմատելու, հա, եթե համեմատենք նախորդիվ երկու արտաքին ծառայությունների հետ, մենք կտեսնենք, որ իրենց թե հետագիծը, թե շարժունակությունը, թե բակերի մուտք գործելը, որը բացարձակ չի եղել նախկինում, այս կանխարգելիչ գործառույթների տեսակետից, իրենց մեթոդաբանությունը շատ ավելի լավն է։ Այստեղ վարորդներն էլ զգոնանան։ Ընդունում եք, որ վարորդները դեռևս չեն զգոնանում։ Ես ընդունում եմ, որ վարորդները այստեղ բարեկայինները չունեն աշխատանք կատարելու։ Այստեղ կարծում եմ մի քանի կողմ ունի աշխատանք կատարելու։ Բարեկայինը նույն ձև պիտի շարունակի եւ կատարելագործի իր կանխարգելիչ դերակատարությունը, բայց ես այստեղ չէի ուզենա մենք շատ պրիմիտիվացնենք ու ասենք եկեք գնանք ավելի շատ խիստ տուգանքներ մշակենք, կարծում եմ այդ չի աշխատում մեր երկրում։ Բայց նաեւ ներողություն, բայց նաեւ պիտի մատերիալ չի ու այդ քաղաքականությամբ չպետք է։ Ճիշտ է։ Ես իսկապես համաձայնեցի դրա հետ։ Ամրագոտու կիրառումը լավագույնս եղել է, երբ որ 3000 դրամ է եղել տուգանքը։ Հիմա այսինքն մտածում եք, որ մեր վարորդների գրպանին մինչև չի գտնում։ Հիմա ներկայիս տեմպով եթե սարքվի 100,000 դրամ, վստահեցնում եմ ոչ մի բանով օգուտ։ Մենք հարցը չենք լուծում, իհարկե չենք լուծում միայն տուգանքով։ Տուգանքի չափի կիրառումը կամ միավոր եկեք կիրառենք կամ նման բաներ, դա օգտակար գործակից չի։ Շատ լավ։ Մի բան ասեմ, ու բացասական էֆեկտ է դա տալիս։ Այսինքն, կոպիտ ասած ինադեն ընկնում։ Այստեղ մեթոդական աշխատանքի այ կանխարգելման ու նախակախման կանխման։ Ի սկզբանե ծառայությունը երբ որ գործարկվել է ղեկավարության կողմից, ոստիկանության կողմից, չէ՞ որ կա մշակված հայեցակարգ մոտեցումների, մենք ինչ ենք անելու, ոնց ենք դուրս գալու փողոց։ Խնդիրները հստակ դրված է եղել եւ մոտեցումը եղել է այլ ձեր ասացի տրամաբանության մեջ։ Այսինքն, որպեսի բարեկային ծառայությունը, որ դուք ասում եք բարեկային ծառայողը զգուշացրել է։ Մեր քաղաքացիները կփաստեն, որ հատկապես սկզբնական ժամանակաշրջանում ուղղակի մեքենայով կանգնել են եւ զգուշացրել են, խնդրել են, հետո արդեն հորդորել են ամրագոտին կապել։ Բայց դա մշակված մոտեցում է, ոչ թե բարեկային ծառայողը ինքը այդ խնդիրը չի կարող, այո, իր հայեցողությամբ չի, որ սանկցիան չի կիրառել։
Դա մշակված մոտեցում էր։ Մենք էլ փորձում ենք մեր հասարակությանը, լինելով այդ հասարակության մի մասնիկ, ինչ որտեղ կտրել սովորույթներից ու անել դա կտրուկ, ես չեմ կարծում, որ մենք դրական կունենանք այդ ձեր ասացի նման դրական արդյունքներ։ Երբեմն էլ տպավորություն է, որ լավ մոտեցումը հասկանալի է։ Մասնավոր դեպքով մեղադրել, այդ մի դրվագի համար, օրինակ այդ կարգավորման համար տեսանյութը որ կար։ Նայեցինք, ծիծաղացանք, անցավ գնաց ցավալի դեպքեր, ասեմ։ Իմիջիալոց ես այդ տեսանյութի մասին եմ։ Փող համագործակցության բացակայության համար էր, ենթադրենք ասել են մենք մեզնով կանենք, հետո հասկացել են չէ իրականում նախկին ոստիկաններից էլ գլուխ գովալու տեղ չկա, փայլուն չէին կատարում։ Խնդիրը հիմա իդեալական իրականացնում են մեր պատկերացման համար։ Մասնավոր դեպքերի համար, այ օրինակ ինչի ամրագոտին կապած շերտ ու գանես, կարող է ավելի կոպիտ խախտում լինի ների ես այդ մոտեցմանը կողմ եմ ոնց որ թե լավ է։ Կոպիտ խախտումները ներելը։ Ստեղ մեր Պարոն Խաչատրյան, կոպիտ խախտումները ներելը մեր վարորդների համար ձեր կարծիքով ճիշտ քաղաքականություն է։ Լինում է, այլ գնդակահարել պետք չի։ Նայեք խնդիրը լուծման։ Բայց տպավորությունն է, որ վարորդները պարզապես օգտվում են այդ քաղաքականությունից։ Ուզում եք գնացեք հիմա տերորի ենթարկեք, դա ավելի բացասական էֆեկտ է թողում։ Մեր գործընկերուհին շատ ճիշտ նշեց, միակ խնդիրը գլոբալ լուծումն է, այսինքն քաղաքականության վարումը։ Նայեք, հիմա մեղադրում եմ, ասում եմ, այդ վթարների մասով քաղաքականություն չկա, ինչ արվի, որ նվազի։ Այդ թիվը դա երջանիկ պատահականություն է։ Այսինքն 30-40 հազար վթարից ընդամենը 1500-ով է մարմնական վնասված։ Կարող եւ ամրագոտի կապած լիներ, վնասվածքները քիչ լինեին օրինակի համար։ Հիմա կարևոր խնդիր դա նախականխումը ու պլանավորած աշխատանքը։ Ամրագոտիների հետ կապված իհարկե տուգանման քաղաքականությունը պետք է լինի եւ պետք է առանձին քննարկել թե որ տուգանքի չափն է որ էֆեկտիվ է, բայց այդտեղ շատ կարեւոր է օրինակ ցույց տալը։ Դուք չեք տեսնի ամրակապված ճանապարհային ոստիկան։ Չկար այդպիսի բան։ Այդ մարդը կարող էր տուգանել չամրակապվելու համար ինքը չլինելով ամրակապված եւ վարորդի մոտ ստեղծում էր տպավորություն, որ այս տուգանքը զուտ մահակ է։ Պարոն Խաչատրյան ասում է պարեկներին չի տեսնում։ Պարեկներ պետք է ասեմ, որ տեսել ամրակապված օրենքով սահմանված կարգով իրենք իրավունք ունեն չամրակապվելու։ Պարոն Ֆիդան, այո, իրավունք ունեն չամրակապվելու, բայց այդուհանդերձ իրենք էլ են մարդ, իրենք էլ են մեքենայի մեջ, որը եւս կարող է վթարվել, ընդ որում ծառայության բերումով ավելի մեծ հավանականությամբ կարող է վթարվել, եւ իրենք էլ ունեն մեր նման, մեր ձեր բոլորիս նման նույն օրգանիզմը, որը նույն ձև կարող է վթարից ուրեմն վնասվածքներ ստանալ, աստված մի արած չէ, ավելի վատ բաներ լինել։ Սա եւ եթե մենք նայում ենք օրինակ եվրոպական երկրների փորձը, ուղղակի ամենահասարակ սերճով կարելի է տեսնել, որ այնտեղ ոստիկանները ոստիկանական մեքենաներում որպես կանոն ամրակապված են լինում։ Պարեկների շրջանում ես պետք է ասեմ, որ տեսել եմ թե ամրակապված պարեկներ, թե չամրակապված պարեկներ։ Այսինքն ճանապարհային ոստիկանության համեմատ ըստ էության պրոգրեսը կա, օրինակ սա նորից եմ ասում, շատ կարևոր է օրինակ ցույց տալը, որպեսզի վարորդի մոտ չստեղծվի ընկալում, որ սա ուղղակի ինչ որ մահակ է, իրեն ինքը տուգանելու մատերիալ է։ Այլ վարորդի մոտ ստեղծվի ընկալում, որ այո, սա պետք է, սա արվում է, որպեսզի մահացիությունը ավելի պակասի ճանապարհներին, եւ ինքը բարեկա ամրակապվում է եւ մյուսն էլ պահանջում է։ Եվ բարեկային ծառայության խնդիրն այն է, կամ արտաքին ծառայություն իրականացնող ոստիկանության, այդ թվում նաեւ նախկին ճանապարհային ոստիկանության եւ ճանապարհային ոստիկանությունը հենց այդտեղ ամենաշատը տապալվեց, որ քաղաքացին ընկալի, որ սա իր ընկերն է փողոցում, որ քաղաքացին ոնց ասեմ, դուք ասցիք զգոնանա, ես չեմ համարում, որ նպատակը պետք է լինի այն, որ քաղաքացին զգոնանա։ Ինձ թվում է, որ նպատակը պետք է լինի այն, որ քաղաքացին, գոնե օրինապահ քաղաքացին, իրեն ավելի հանգիստ ու արխային զգա, երբ որ չգիտեմ հետևի հայլում կամ հերվում կամ նույնիսկ հետիոտն լինելով տեսնի բարեկայինի արկայծող փարոսիկները։ Իրեն բարորդը օրինապաշտ է։ Եթե օրինապաշտ մարմինները ներկայացնեն ներողություն խնդրում, ես ուղղակի այս առումով օրինակ շատ մեծ խնդիր էր այն, որ ճանապարհային ոստիկանությունը տուգանքների պլան էր կատարում։ Այսինքն իրանց խնդիրը ճանապարհային ոստիկանի խնդիրը X քանակի տուգանք ապահովելն էր։ Եվ այդ դեպքում ինքը դադարում է լինել քաղաքացիորենակ վարորդի ընկերը։ Ճանապարհային ոստիկանությունը հասարակության կողմից դիտարկում էր որպես թող ներեն
ճանապարհային ոստիկաններ իրենց մեջ շատ պարկեշտ մարդիկ կան, բայց դիտարկում էր որպես թշնամի։ Ինչի են բոլոր վարորդները հիմնականում բնակավայրերից դուրս իրար լուսարձակներով նշան տալի, որ այնտեղ ճանապարհային ոստիկան կա, հա։ Այսինքն նշան են տալի, որ այնտեղ կոպիտ ասած հակառակորդ կա, որովհետև ճանապարհային ոստիկանի խնդիրը տուգանելն էր եւ ոչ թե անվտանգությունը ապահովում։ Բարեկայինների մասով ամենամեծ փոփոխությունը, երբ որ մենք խոսում ենք երթևեկության անվտանգության ապահովման մասին, ամենամեծ փոփոխությունը սա է։ Եվ սա որակյալ փոփոխություն է, որը պետք է բերի իր հետևից հանրային ընկալումների փոփոխություն։ Շատ լավ, հենց այդ փոփոխությունների մասին նաև ուզում ենք խոսել, պարոն Մուշատյան։ Մենք գիտենք, որ առաջ ճանապարհային ոստիկանական, ընդհանրապես ոստիկանություն կար ակադեմիա, որտեղ մարդիկ 5 տարի սովորում էին եւ դառնում էին ոստիկան։ Հիմա բարեկային ծառայության դեպքում 5 ամիս ժամկետում անցնում են կուրսեր դիմողները եւ դառնում են բարեկային ծառայության աշխատակից։ Արդյոք 5 ամսում հնարավոր է այս բոլոր ասպեկտները լավ սովորել, հա, սկսած հոգեբանությունից վերջացրած տարական անվտանգության հետ կապված, չգիտեմ, դասընթացներ, օրինակ մարտարվեստ, օրինակ զենքին տիրապետել եւ այլն։ Քիչ չէ այդ 5 ամիսը։ Սկսեմ նրանից, որ մեր բարեկային ծառայության անձնակազմը համալրված է ոչ միայն քաղաքացիականից եկած, այսինքն ձեր նշած անձնակազմով, այլ ոստիկանության նախկին ծառայողներով, որոնք հատուկ ընթացակարգով անցնում են հարցազրույցներ, հոգեբանական տեստեր եւ այդ ձեր ասած 5 ամիս ուսանելուց հետո հանձնում են քննություններ, նոր ընդգրկվում են բարեկային ծառայություն։ Այնուամենայնիվ դա պարտադիր պահանջ չէ, այսինքն կարող է լինել նաև ոչ ոստիկանական համակարգից բարեկային ծառայություն։ Այո, կարող է լինել։ Մեզ մոտ հիմա հարաբերակցությունը երևի չէ, կարող եմ ասել 30-70-ներ եւ ձեզ ասեմ, որ մենք այդ մասով էլ վերլուծություն ունի ոստիկանությունը, մենք ունենք վերլուծություն եւ այնպես չի, որ նախկին ծառայողները ավելի լավ են ծառայում բարեկային ծառայությունում, քան քաղաքացիականից։ Մենք կոնկրետ դեպքեր ունենք, որ նախկին ծառայողը ավելի ոչ ծառայությունից եկածը ավելի ճիշտ որոշում է կայացնում իրավիճակային, քան ենթադրենք ոստիկանությունում ծառայող։ Եվ ունենք նաև հակառակը, ուզում եմ ասեմ, տպավորությունը այնպես պիտի չլինի, որ ոստիկանության ծառայողը եւ քաղաքացիականից եկածը իրենք տենց ահռելի տարբերություն են, որտեղ ինչի, որտեղ մոտեցումները եւ դրված խնդիրները, առաջադրված խնդիրները տարբերվում են այն խնդիրներից, որ այդ ոստիկանը կատարել է մինչև բարեկային ծառայության գալը։ Մեր հասարակությունը բարեկային ծառայողների ծառայությունը գիշերային ժամերին չի տեսնում, բայց ես փաստացի ասում եմ, որ գիշերային ժամերին եւ կանխարգելիչ, եւ բացահայտումների հետ կապված, եւ քաղաքացիներին օգնության հասնելու հետ կապված հավասարաչափ նաեւ դրված է իմ նոր նշած խնդիրները կատարելու որակական բանով սանդղակը բարձրացնելու։ Այդ որակականի մասին խոսելով, շատ հաճախ Տիկին Գրիգորյան, հարցը ձևակերպեմ, տեսեք, շատ հաճախ մարդիկ մտածում են կարդալով պահանջները, որ 5 ամիս ուսուցում համակարգից լինել պարտադիր չէ, մտածում են երևի թե պարեկների առջև մինիմալ պահանջներ են դրվում եւ ոչ թե առավելագույնը։ Արդյոք սա այդպես է թե ոչ։ Շնորհակալություն, կարծում եմ շատ կարևոր թեմա եք բարձրացնում։ Պարոն Մուշատյանը նշեց օրինակներ, հա, որ ունենք, որ խնդիր լուծող ունենք եւ ավելի լավ լուծում է քաղաքացիական կյանքից միացած ծառայությանը եւ ունենք նաեւ ծառայողներ, որոնք այդ խնդիրը լուծում են։ Առաջին հերթին պետք է սկսել այն արձանագրումից, որ բարեկային ծառայությունը նոր մեթոդաբանությամբ եւ աշխատանքի նոր ոճով նրա արժեվ դրված խնդիրներով նոր ծառայություն է։ Այս նոր ծառայության տրամաբանության մեջ մենք մեր երկրում չունենք պրոֆեսիոնալներ։ Սա առաջինը։ Երկրորդը, երբ մենք նոր ինչ-որ մի բան ենք ստեղծում, մենք նաև հայկական իրավիճակը գնահատում ենք Հայաստանի եւ նայում ենք նաև այլ երկրների փորձին եւ տեսնում ենք հատկապես ոստիկանության մասնագիտացման, մասնագիտության մեջ կտեսնենք, որ ամբողջ աշխարհում շատ տարածված ու ստանդարտ մոտեցումներ են։ Ամբողջ աշխարհում ես ձեզ վստահաբար եմ պնդում, արտաքին այս տեսակ ծառայության համար դասընթացների ժամանակահատվածը տատանվում է 4-ից 6 ամիս ըստ երկրների։ Մենք տասնյակից ավել երկրների փորձ ենք ուսումնասիրել։ Տեսեք, հիմա շատ կարևոր նաև կոմպոնենտների բովանդակությանը գանք։ Մենք կարող ենք 5 տարում սովորել նույն բովանդակությունը կամ շատ ավելի մեծ բովանդակություն, բայց ունենալ շատ ավելի քիչ հմտություններ գործնական եւ հակառակը։ Հիմա բարեկային ծառայության հիմնական կոչվում է տրեյնինգի կուրսի նպատակը ունենալ խնդիրներ լուծող եւ հասարակությանը արագ արձագանքող ոճի ներքին անվտանգային խնդիրները կանխարգելող
ոստիկանություն։ Հիմա սրա համար մենք բովանդակության մեջ շատ զգուշորեն նայել ենք ինչա պետք եւ հատկապես օրինակ նույն հոգեբանության մասին խոսք գնաց, որևէ բարեկից կարծում եմ կհամաձայնեք, որ հոգեբանության տեսության վերաբերյալ գիտելիք չի ակնկալվում։ Իրան ուղակի պետք է հստակ այդ 4 կամ 6 ակադեմիական ժամի ընթացքում իր ծառայության բովանդակության հետ ուղիղ կապ ունեցող խնդիրներով բացատրել էությունը մոտեցման, ինչպես գնահատել իրավիճակը, ինչպես արձագանքել ճգնաժամային իրավիճակին եւ որոնք են իր ստանդարտ գործողությունների հերթականությունը։ Այս առումով ձեզ կարող եմ վստահ պնդել, որ բարեկային ծառայության ուսումնական ծրագրի բովանդակության մեջ թե տակտիկական պատրաստականությունը, թե հրաձգության դասաժամերը ամենաշատն են, քան ոստիկանության այլ ծառայություններում 5 տարվա ընթացքում կամ գումարած մագիստրատուրայի ընթացքում սովորող ոստիկանները։ Այս առումով մենք պիտի ասենք, որ խնդիրը դրված է ոչ թե ուղակի գիտելիքով լցնել մարդուն, այլ տալ այն գիտելիքը, որը դառնում է հմտություն փողոցում։ Այ խնդիրների լուծման մասին խոսեցինք, մի քանի անգամ բարձրաձայնեցին վարորդները հետիոտների մասին, հա, պարոն Ֆիդանյան։ Մենք ֆիքսում ենք, որ մենք ունենք հետիոտների խնդիր։ Մարդիկ, ովքեր որ քաղաքացիները, ովքեր որ ճանապարհը հատում են ցանկացած տեղ, ցանկացած պահի եւ որպես այդպեսին բարեկայինները ժամանակի նաեւ ճանապարհային ոստիկանությունը չեն արձագանքում այս խնդրին։ Ինչու՞, որովհետեւ սա ավելորդ քաշքշուկ է։ Ըստ էության ոչ, որպես ավելորդ քաշքշուկ չի դիտարկվում եւ չի էլ դիտարկվել երբևէ, որովհետեւ ճանապարհատրանսպորտային պատահարների մի որոշակի մասի պատճառ հանդիսանում են հենց ոչ սահմանված վայրերից ճանապարհը անցնելը։ Սակայն ես կրկին մի փոքր այլ տեսանկյունից պետք է այս հարցին անդրադառնամ, հասարակության մոտեցումները առհասարակ։ Տեսեք, մենք խոսում ենք տարբեր տեսակի սանկցիաների մասին։ Իսկ ինչ է պարտադիր պետք է լինի սանկցիա, որ վարորդը կամ նույն անցորդը զգոնանա եւ փորձի իրավախախտում կատարել։ Երբ որ առաջնային է մարդու կյանքը եւ առողջությունը, այդ դեպքում հույսը դնել ուղակի հետիոտնի կամ ուղակի հույսը դնել մարդու ինքնագիտակցության վրա չի կարելի, կարծում եմ այդպես չի։ Հույսը դնել կարելի է, բայց եթե դրա վրա հիմնվի ամբողջ մեր երթևեկությունը, ոչ, իհարկե, վատ հետևանքներ։ Ազնվությամբ եմ ասում, էլի, եթե նայեք Քաբուլին ենք արդեն նմանվում, ցավալի է, այստեղ թերացման մնացածի խնդիր չեմ ուզում ասեմ, քաղաքականության խնդիր կա, պլան վարելու, ոնց անել, հասկանում եմ, փետով ծեծել կամ այլ կոշտ մեթոդներով պետք չի, բայց մեթոդական պլան է պետք, որը որ ներկայումս չկա, ու ասում եմ անվտանգության, նայեք, կարմիր լույսի տակ անցնել, մնացած, sense բաներ, այո, իհարկե խախտում են, բայց ճանապարհային անվտանգության վրա ազդող գործոնները մի քանիսն են առաջնային, որոնցից մեկը նաև հանդիսանում է հետիոտներ։ Արտասահման գիտեք, հա, գիշերային ժամերին նույնիսկ սև հակած տուգանում են քաղաքացիներին։ Արդյոք այս քաղաքացիները վերանայված այս առումով ես մի օրինակ են անցնում, բայց մյուս կողմից մահվան են, պատկերացնում եք հիմա օրինակ Երևանում սկսեն գիշերը սև հակած քաղաքացիներ տուգան։ Հայաստանում մի քանի տարի առաջ չէինք պատկերացնում ուր կգանք, ուր կհասնենք, ինչ կլինի։ Եկեք մինիմալից գոնե սկսենք։ Նաև չէինք պատկերացնում, որ կարանք նման օրինակելի ծառայություն ունենանք։ Մենք պետք է սկսենք հիմա ծառայության գնահատական ասում եմ այո, հրաշալի, բայց բանը ես մի օրինակ բերեմ, ինձ բախտ կամ դժբախտություն է վիճարկվել որոշ տարիներ երիտասարդ տարիներն ապրել արտասահմանում եւ 4-րդ դասարանում եւ դպրոց գնացել եմ ոչ թե Հայաստանում, այլ Գերմանիայում։ Եվ մենք ունենք հատուկ դաս, 2 շաբաթը մեկ էր այդ հատուկ դասը, վերաբերվում էր երթևեկության անվտանգությանը։ Մեզ սովորացնում էին ինչպես փողոց անցնել, մեզ սովորացնում են մի օր ես հիշում եմ բերեցին մի մեծ ուրեմն բեռնատար մեքենա, հա, ավելի ժողովրդական լեզվով ասած ֆուր։ Եվ մեզ տանում նստացնում են հերթով բոլորիս տանում նստացնում էին վարորդի նստարանին եւ մեր դասընկերները այդ մեքենայի շուրջը տարբեր տեղերում կանգնում մատերով թվեր են ցույց տալիս եւ մենք էլ պետք է ասենք երբ ենք տեսնում եւ երբ չենք տեսնում։ Եվ այդպես մենք սովորում ենք, որ ֆուրի վարորդը ունի մերիալ զոնա, որ այդ հատվածում եթե մենք հայտնվենք, վարորդը մեզ չի տեսնում։ Մենք դա ոչ միայն սովորում ենք տեսականորեն, այլ մեր աչքերով ենք դա տեսնում։ Ես համաձայն եմ գոլեգայիս հետ, պարոն Խաչատրյանի հետ, այն իմաստով, որ
մենք չպիտի ասենք, որ ինչ որ մի բանը չկա, որովհետև դե չկա։ Հասարակական հարաբերությունները իրավամբ փոխվում են եւ մենք այդ հասարակական հարաբերությունների փոփոխությունը վերջին տասնամյակներին կհամաձայնենք ինտերնետի ակտիվ ներխուժմամբ մեր կյանք շատ ավելի արագ են փոխվում եւ ոստիկանության մարտահրավերները նույնպես շատ արագ են փոխվում։ Գալով հետիոտներին ես կարծում եմ, որ մենք այս ընթացքում որոշակի քննարկումներ ունեցել ենք նաեւ այս իմաստով, պիտի տեսնենք թե ինչպես բարեկային ոստիկանը պիտի ընկալված լինի, այո, կրթության վաղ փուլերում, ինքը շփում ունենա դպրոցական երեխաների հետ, փորձենք այդ ինչ որ բաց դասերի միջոցով անել, փորձենք հանդիպումների միջոցով անել, բայց նաև այսօրվա ձեր ռեպորտաժում դուք տեսաք, որ հենց բարեկային ոստիկանը բարձրախոսով ազդարարեց, խնդրեց հետիոտնին անցնել սահմանված տեղից, այսինքն մենք մի քանի ուղղությամբ պիտի նայենք, միգուցե մենք այո, պետք է նստենք եւ քննարկենք, որ ամեն ինչ կատարյալ չէ եւ պետք է հետիոտների վերաբերյալ ինչ որոշակի մոտեցում ունենանք խախտումը տեսնելու պայմաններում, այսինքն կրթական բլոկը այսպես ենք հասցեագրում, զուգահեռաբար տեղեկատվական արշավ ենք անում, որտեղ ոստիկանն է, կարևոր քաղաքական մարդիկ են, լուսավորության հարցն ենք նայում, այո, հրավիրում ենք քաղաքականություն վարելու։ Այո։ Պարոն Խաչատրյան, հարգելի հյուրեր, շնորհակալություն, մենք հասկացանք, որ մեկ հաղորդումով հնարավոր չէ այս թեմայի բոլոր այսպես նյուանսները քննարկել եւ հասկանալ եւ հուսանք, բայց այս թողարկումը նաեւ այս հաղորդումը եւ այս քննարկումը նաեւ մեր հյուրերի շնորհիվ կօգնի, որ ել ավելի շատանան դրական ազդակները կապված թե մեր երթևեկության հետ, թե հետիոտների զգոնության հետ եւ թե ընդհանրապես բարեկային ծառայության։ Այո, քննարկումից նաև տեսանք, որ նաև ընդունվում է, որ այո, կան բացեր, որոնք կարելի է ուղղել, կան քաղաքականության հետ կապված ինչ-որ խնդիրներ, որոնք կարելի է նորից վերանայել, սա արդեն շատերին ոգևորում է, միևնույն ժամանակ ես ինքս որպես նաև ծնող ուզում եմ նշել, որ բարեկային ծառայության գործարկումից հետո յուրաքանչյուր դպրոցի, նույնիսկ այն դպրոցների, որոնք որ գտնվում են բակային հատվածներում, հայտնվել են բարեկային ծառայության աշխատակիցներ, ովքեր հետևում են երեխաների օրինակ անվտանգությունը, ինչը իսկապես ինձ որպես ծնողի շատ է դուր գալիս եւ ես հասկանում եմ, որ այստեղ կան բացի այս մեր բոլոր քննարկած խնդիրներից կան նաեւ մի շարք դրական կողմեր, որոնք պետք է նշել։ Շնորհակալություն, իսկ մենք կշարունակենք հետևել հանրությանը հետաքրքրող բոլոր թեմաներին եւ քննարկել դրանք այստեղ ճիշտ ժամանակին։